Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ մեր կատարված աշխատանքներին, հաշվի առնելով ծավալը արված եկած ձյան եւ իրականացրած աշխատանքները, ես կարող եմ համարել բավարար։ Իհարկե լավ համարել չենք կարող, որովհետեւ ունեցել ենք կոնկրետ օրեր խնդիրներ, բայց բավարար կարելի է համարել, որովհետեւ մեր ճանապարհները X ժամանակ հետո, նվազագույնը 24 ժամից 36 ժամ հետո, ինտենսիվ ձյունը գալուց հետո ամբողջությամբ անցանելի են, այսինքն խնդիրները ամբողջությամբ վերացված են լինում։ Հետևապես հիմա պետք է աշխատենք, որ այդ ժամանակը կրճատենք, այսինքն նույնիսկ եթե ցերեկային ժամերին է գալիս ձյունը, մենք պետք է կարողանանք այնպես անել, որ այդ միջինացված ժամանակը էականորեն նվազի։ Պարոն Արեյան, եւ խնդրում եմ հաջորդ ձյան գալուց եկեք այդ փորձարկումները սկսենք արդեն իրականացնել թեկուզ մի քանի փողոցների վրա, մենք մեր փորձով համոզվենք, եթե աշխատող է, եկեք այդ նոր մոդելները արդեն լայնորեն կիրառենք, մասնավորապես աղի եւ ջրի լուծույթները նախօրոք փողոցների վրա ցանելու հնարավոր տարբերակ կամ այլ տարբերակներ, որոնք դուք կքննարկեք, եւ այլ լուծումներ, որոնք որ կգտնեք։